կարծում եմ կանայք հետաքրքրված են նոր մասնագիտություններ ձեռք բերելով, իրենց եւս կհետաքրքրի հիմնականում Instagram-ի միջոցով ստեղծել product եւ վաճառել այն Instagram-ի օգնությամբ։ Այդ ներքին հնարանը ոնց կարողացար ձևավորել, որ քեզ թույլ տվեցիր մի անգամից փոփոխություն անել, նաև բնակավայրի փոփոխություն։ Ես այն մարդն եմ, ով վախենում է փոփոխություններ չանել։ Ես ամեն օր ճամփորդում եմ Արցախ։ Շատ դժվար է ապրել կարոտի հետ։ Հայտնվում եմ մեր այգում։ Մասնագետներով հաճախ ենք համատում, որ երբ որ ծնվում ենք, ասես թուղթ լինենք, որի վրա դեռ ոչինչ գրված չի։ Այ Ես գնում էի Արցախ, հետ էի գալիս սպիտակ թուղթ։ Ողջույն։ Doctor's Room YouTube-յան ալիքում տրանսֆորմացիայի հերթական հաղորդումն է։ Ուզում եմ տեղեկացնել, որ այսուհետ նաև մենք կունենանք հյուրեր, որոնք իրենց ուրույն ճանապարհն են անցել, տրանսֆորմացվել են եւ իրենք իրենց կյանքն են տրանսֆորմացրել։ Այսօրվա իմ հյուրն է Նանա Հովանիսյանը, մարդ, ով հանդիսանում է թվային պրոդուկտների պրոդյուսեր, էքսպերտային բլոգերի մենթոր եւ իհարկե մարդ, ով անցել է ինքնաճանաչման երկարուդիկ ճանապարհ, որի մասին նաեւ այսօր կխոսենք։ Ողջույն, ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ նաեւ ես, որ ժամանակ գտար ու եկար։ Ճիշտ եմ ասում անունը թվային պրոդուկտների պրոդյուսեր։ Կարծում եմ, այո, ճիշտ ասած մտածել եմ այդ բառի շուրջ, այլ բան չգտա, կարծում եմ, այո, եթե հիմա քննարկենք, եթե իհարկե քննարկելու ենք, ինձ թվում է ավելի ճիշտ կհասկանանք։ Իսկ եթե բացենք, հա, որովհետև վստահ եմ, որ շատերը չեն պատկերացնում ինչի մասին է խոսքը, եւ քանի որ կարծում եմ կանայք հետաքրքրված են նոր մասնագիտություններ ձեռք բերելով, իրենց եւս կհետաքրքրի, կբացես մի քիչ ինչ է իրենց ենթադրում թվային պրոդուկտների պրոդյուսերի մասնագիտությունը եւ ինչով են զբաղվում։ Իհարկե, թվային պրոդուկտների պրոդյուսերը այն մարդն է, ով էքսպերտներին, իսկ էքսպերտը այն մարդն ով ունի որևիցե հմտություն կամ մասնագիտություն, օգնում է առցանց տարածքում, մեր դեպքում հիմնականում Instagram-ի միջոցով ստեղծել product եւ վաճառել այն Instagram-ի օգնությամբ։ Ես գիտեմ, որ դու երկար ճանապարհ ես անցել, մինչև որ հասկացել ես, որն է քո առաքելությունը, եւ կարծում եմ հետաքրքիր կլինի մյուսներին եւս, ոնց հասկացար, որ հենց դա է այն ոլորտը, որը որ քոնն է, կամ այն ոլորտն է, որտեղ որ դու կարող ես քեզ լիարժեք ռեալիզացնել ու բացահայտել քո պոտենցիալը։ Ես երևի հիմա կասեմ, երևի ինքս իմ համար էլ ամրապնդելու համար, ես հիմա եւս անցնում եմ այդ ճանապարհը, ու չեմ կարող ասել, որ սա այն մասնագիտությունն է, եթե այս պահին մասնագիտության մասին խոսենք, որը այս պահին ամենաշատը իմ էներգիայի հետ համընկնում է։ Իսկ ես մարդ եմ, ով առանց էներգիայի կամ էներգետիկայի, երևի ավելի ճիշտ կլինի էներգետիկա բառը օգտագործել, որևիցե գործ չեմ կարողանում անել։ Նույնիսկ եթե փորձում եմ անել, ոչինչ չի ստացվում։ Ես ունեմ դրա վառապացույցները, անցել եմ այդ ճանապարհը, փորձել եմ ինձ շատ-շատ տարբեր տեղերում, ես այն մարդն եմ, ով շատ վաղ տարիքից սած մի քանի տասնյակ երևի մասնագիտություններ, փոքր մասնագիտություններ, ինչ որ ճյուղեր, շատ-շատ փորձել եմ, միշտ փնտրտուկների մեջ եմ, ունենալով իմ գլխի մեջ մի բան, որ փուլում, ինչ անում եմ, պետքա սիրով եւ էներգիայով անեմ։ Բայց փորձել եմ նաեւ անել մի բան, որը պետք էր անել այդ պահին, կամ չգիտեմ, տարածված էր անել, ոչինչ չի ստացվում։ Նայիր, շատ հաճախ մենք վախենում ենք նոր բան փորձել, որովհետև հասարակությունը մեզ տալիս է այլ սցենարներ ու այլ նորմաներ։ Ու նաև այնպես է լինում, որ ուղղակի վախենում ենք ռիսկի դիմել, որովհետև կա ենթադրություն, որ կկորցնենք այն, ինչ որ արդեն ստեղծել ենք։ Ես գիտեմ, որ դու նաև ունեցել ես մինչ այս մասնագիտությունը ընտրել է, ունեցել ես հստակ գործ
սովորական ռեժիմով, գրաֆիկով եւ բավականաչափ հաջողություններ ես գրանցել այդտեղ, ու կարծում եմ մյուսներին էլ հետաքրքիր կլինի, ոնց գտար այդ ներքին համարձակությունը, այդ ներքին հնարանը ոնց կարողացար ձևավորել, որ քեզ թույլ տվեցիր մի անգամից փոփոխություն անել, նաև բնակավայրի փոփոխություն, հա, տեղափոխվել Երևան ու ստեղծել մի բան, որը որ միգուցե մինչ այդ շատերին ուղղակի անծանոթ էր եւ չգիտեին նաեւ դրա մասին։ Էլի շատ երկար եմ այս հարցի մասին մտածել, բայց ասեմ, որ երևի թե ես այն մարդն եմ, ով վախենում է փոփոխություններ չանել։ Իմ համար սարսափելի է, որ կգա մի օր եւ ես ոչինչ չեմ կարող փոխել իմ կյանքում։ Այսինքն, եթե մի քանի օր շարունակ իմ կյանքը կլինի նույնը, երևի թե սա իմ վախերից մեկն է, որ կարող եմ որևիցե բան չկարողանալ կամ չցանկանալ, ավելի վախենալուն չցանկանալը կլինի, քան չկարողանալը, որովհետև ոչ մեկս ապահովագրված չենք, օրինակ, ֆիզիկական շարժումների սահմանափակումներ ձեռք բերելուց տարիների ընթացքում, եւ չկարողանալը շատ հնարավոր է դրա հետ կապված լինի, չէ՞։ Իսկ չցանկանալը մեր մտքի ու հետ կապված ու մեր գլխում է, դա ավելի վախենալու է իմ դեպքում, քան օրինակ արտաքին գործոնների հետ կապված որևիցե բան չկարողանալ անելը։ Նայ, մենք ասես բոլորս ինչ որ քարակուսու մեջ լինենք, մինչև այն պահը, որ սկսում ենք հասկանալ, թե ով ենք, ինչ ենք ուզում, ինչ այլ ցանկություններ ունենք, որոնք որ մինչ այդ չենք տեսնում։ Ու նաև սա իհայտ է գալիս հաճախ ինքնաճանաչման process-ում, ավելի հաճախ մասնագետի հետ աշխատանքի ընթացքում։ Ես տեղյակ եմ, որ դու աշխատել եւ աշխատում ես մասնագետի հետ, աշխատել ես, աշխատում ես, չգիտեմ, բայց գիտեմ նաեւ, որ այդ փոփոխությունները սկսել են մինչ այդ աշխատանքը, հա։ Որն էր այն պահը, որ դու հասկացար ու ֆիքսեցիր, որ այն, ինչ որ մինչ այդ արել ես, այլևս քեզ համար հերիք ու բավարար չէ, ու դու ուզում ես փոխել։ Մասնագետի հետ աշխատանքը արդեն, երբ որ դու գալիս ես մի կետ, որ ցանկանում ես կամ պլանավորում ես կամ արդեն քայլ ես անում մասնագետի հետ աշխատանքի, ես դա համարում եմ, որ շատ վաղուց process-ը արդեն սկսվել է, որովհետև չի կարող մարդ, ով ներսում չունի որևիցե process-ներ, իրեն տանջող, քերող, կրծող որևիցե մտքեր կամ առօրյայում որևիցե գործողություններ չի կարող սկսել մասնագետի հետ աշխատանքը։ Ես արդեն բավական ինձ համար երկար, 2 տարի եւ ավելի աշխատում եմ մասնագետի հետ, ինտենսիվ, ի նկատի ունեմ հոգեբանի հետ։ Մինչ օրս է շատ շնորհակալ եմ այն կետին, այն օրվան, այն մարդուն, ով ինձ ծանոթացրել է կոնկրետ իմ մասնագետի հետ։ Եվ ես չեմ ալարում նույնիսկ ամեն հնարավորին ժամանակ շնորհակալություն հայտնել անձամբ իմ մասնագետին, որովհետև մի քանի օր առաջ նույնիսկ տեքստ էի գրել իրեն շնորհակալության, որովհետև վերջերս սկսել եմ շնորհակալության պրակտիկա անել, որ ինձ համար մեծ ձեռք բերում է, որին շատ անգամ եկել եմ, բայց չի ստացվել, այս անգամ արդեն 3 ամիս է շարունակվում։ Մեր դասարանի համար էլ ասեմ, որ շնորհակալության պրակտիկան իմ համար, եւ եթե չեմ սխալվում, կարող ես ինձ ուղղել, եթե սխալվում եմ, դա ամեն օր գրել, թե ինչի համար ես քո կյանքում շնորհակալ կամ ում ես շնորհակալ։ Թերապևտիկ ազդեցություն ունի։ Այո, թերապևտիկ ազդեցություն ունի, որը մի քանի անգամ փորձել եմ, որ չի ստացվել, այս անգամ արդեն ուղիղ 3 ամիսը անում եմ, եւ այդ ընթացքում, երբ իմ մասնագետին գրեցի, շնորհակալ եմ, որ հենց քեզ եմ գտել իմ այս ուղում, հենց քեզ եմ հանդիպել, որովհետեւ երբ մտածում եմ, որ եթե դու չլինեիր, ինչ ձևով առաջ կգնար իմ այս ճանապարհը, չեմ կարող պատկերացնել։
Ինչին պատասխան ստացա, իհարկե մասնագետն էլ շատ ուրախացավ, ես որպես մասնագետ հասկանում եմ, թե ինչքան կարևոր է, երբ քեզ ասում են, որ քո աշխատանքը արդյունք ունի եւ դա ազգում ես ոչ միայն դու, այլ հենց մարդը, ում հետ աշխատում ես։ Իհարկե ես վստահ եմ, որ շատ լավ զգաց ու ինքն էլ իհարկե արտահայտվեց, ասեց շնորհակալ եմ, որ արտահայտվում ես, բայց ասեց, որ ես վստահ եմ, որ եթե չլինի ես, կլիներ ուրիշ այլ կին, ով քեզ կտար այն, ինչ դու փնտրում ես, որովհետև ինչպես ինքն ինձ ասեց, դու շատ փնտրող, պրպտող եւ աշխատասեր ես այդ առումով ինքդ քո վրա։ Ես վստահ եմ, որ հաստատ դու կգտնեիր այն կնոջը, ով քեզ կօգներ։ Իմ համար շատ սիմվոլիկ էր եւ շատ հուզիչ էր, որ ինքը ասեց այն կնոջը, եւ հետո բացատրեց, որ մեր աշխատանքի ընթացքում ինքը հասկացել է, որ ես պարբերաբար իմ կյանքում հանդիպում եմ տարբեր կանանց, ովքեր որ ինձ օգնում են իմ հոգևոր աճի, ես այսպես կասեմ, ներքին աշխատանքի ճանապարհին, դա իմ յոգայի ուսուցիչներն են, չեմ ասում ուսուցիչներ, որովհետև նրանք 4-ն են, դա իմ հոգեբաննա, դա իմ մոտ ընկեր կանայք են, դա իմ մայրնա, իմ մենթորնա, եւ այսպես շարունակ։ Շատ սիրում եմ սովորել կանանցից, ովքեր արդեն անցել են որևիցե ճանապարհ կամ ունեն որևէ գիտելիքներ, որոնք հենց իրենց օգնել են անցնել այդ ճանապարհը։ Երևի թե դա է, որ ինձ օգնում է տեսնել իրենց ճանապարհը եւ վստահել։ Հետաքրքիր է, որ մեր հանդիպումն էլ է շատ սիմվոլիկ ստացվել, ու եթե կհիշես, երբ որ մենք հանդիպեցինք բավականաչափ երկար ինտերվալ անց, զգացինք ու ֆիքսեցինք, որ մտնոլորտում ինչ-որ հետաքրքիր բան է փոխվել, ու կարևորն այն էր, որ երկուսից համար էր փոխվել, դա ես կապում եմ անհատական աճի հետ, եւ իմ եւ քո, եւ նաեւ ներքին հոգեվիճակների փոփոխության հետ։ Դու նշեցիր շնորհակալական նամակի կամ ընդհանրապես շնորհակալության այս սովորության մասին, ինչը որ հաճախ դժվարանում են անել այցելուներս, ինչու, որովհետև ասում են, օրինակ, շնորհակալ եմ ընտանիքիս համար, եւ այստեղ միանգամից սկսում է թերարժավորումը, բայց չէ որ ոնց որ դա նորմալ, բնական մի բան է, ինչի համար շնորհակալ լինեմ, եւ հետո երբ որ անցնում ենք ճանապարհ, հասկանում ենք, որ իրականում դա ոչ թե մի բան է, որ այսպես թե այնպես պիտի լիներ, այլ մի բան է, որ իրոք պիտի շնորհակալ լինենք, որ դա ունենք։ Իսկ այն, ինչ վերաբերում է կանանց, հաճախ եմ նկատում, զգում նաև, որ մեր հասարակության մեջ կա նաև այդ կարծրացած միտքը, որ դիմացինս ինձ համար մրցակից է, ու նաև այցելուներիս պատմություններում եմ ֆիքսում, որ կանայք իրոք իրենց հոգու խորքում ոչ թե այդպես են մտածում, այլ կա ինչ-որ սցենար, ըստ որի շարժվում են։ Մենք մեզնից յուրաքանչյուր միգուցե իր ճանապարհի ընթացքում ունեցել է այդպիսի մի դեպք, որ սկսել է մրցակցել իրենց անկախ ինչ-որ մեկի հետ, անգամ նրա հետ, ում չի էլ ճանաչում։ Ոնց ու որ պահին ֆիքսեցիր, որ դադարել ես մրցակցել, թեկուզ ներսում, դադարել ես համեմատվել, այլ սկսել ես ոգեշնչվել, կամ որն էր այն առանցքային կետը, որ քեզ ցույց տվեց, որ կանայք ոգեշնչման համար են, ուշ տալու կամ աջակցության համար են, ու ոչ թե մրցակցելու կամ համեմատվելու։ Ես մար երևի շատ անձնական բան եմ ասելու, բայց այդ կետը երևի եղել այն ժամանակ, երբ ես սկսել եմ հասկանալ, որ ամբողջ հոգով սիրում եմ իմ տատիկին, որը որ կյանքից հեռացել է մի քանի տարի առաջ, որին որ ես երբ որ ինքը ողջ էր, չեմ կարողացել այդ բառերը ասել, եւ ունեցել եմ ներքին կոնֆլիկտ իր հետ։ Ներքին կոնֆլիկտը պայմանավորված էր
այդ տարիքի եւ այդ սերնդի որոշ սովորություններ, ասեմ, թե ընդունված որևիցե բարքեր, ասեմ, դրա հետ, որին ես իմ գիտակից կյանքում երբևիցե չեմ ընդունել, վաղ տարիքում չեմ հասկացել ինչի չեմ ընդունում, եւ բավականին ինքս ինձ հետ խռովություններ եմ ունեցել, կոնֆլիկտներ եմ ունեցել տարբեր մարդկանց հետ, լինեն դա տղամարդիկ, լինեն դա կանայք, ընկերուհիներ, աղջիկներ, բայց երբևիցե չեմ կարողացել ընդունեմ եւ հասկանամ այդ ընդունված բաները, որոնք որ իմ համար ընդունելի չեն, հա, եւ որ մեծ ամասնության համար ընդունելի են, իմ համար ընդունելի, ինձ համար ընդունելի չեն։ Այդ թեմայի շուրջ մամայիս հետ եմ շատ ունեցել կոնֆլիկտներ, որը փորձում էր այնպես անել, որ ես չկոտրվեմ, բայց եւ նաեւ ես կարողանամ հասարակությունում տեղ ունենալ։ Իմ պատանեկության տարիները անցել են Արցախում, որը երբ որ այսպես պատմում եմ, եւ երբ որ ես տարբերությունը տեսա Երևանի պատանեկության տարիներ աղջիկների ինչպես են անցնում եւ Արցախի, ոչ մեկը չեմ արժե զրկում, բայց միայն հաշվի առնելով այն, որ Ստեփանակերտը շատ փոքրիկ է ու ցանկացած մարդ քեզ ճանաչում է, շատ դժվար էր մայրիկիս համար դա անել, այնպես անել, որ ես չկոտրվեմ եւ հասարակությունում կարողանամ իմ տեղը ունենալ, հասկացված լինել։ Ես կարծում եմ, այն ինչ որ հիմա ասում ես, հատկապես կհասկանան այն կանայք, աղջիկները, ովքեր ապրել կամ մեծացել են փոքրիկ քաղաքներում։ Ես քեզ շատ լավ եմ հասկանում, որովհետեւ ինքս Երևան եմ տեղափոխվել 17-ում։ Ու մինչ այդ զգացել եմ հասարակության ճնշումները ավելի մեծ մակարդակում, խոշոր մակարդակում, որովհետև քո բոլոր քայլերը ասես ինչ-որ մարնադիտակի տակ են, ու ցանկացած փոքրիկ սայթակում, եւ դու գիտես, որ այդ մասին խոսելու են բոլորը, ասելու են ամեն ինչ, անգամ եթե մենք խոսում ենք պարզապես ինչ-որ մասնագիտական ընտրության մասին։ Ես հիշում եմ, որ պատրաստվում էի ընդունվել համալսարան, երևի թե վախերի 90% այն մասին էր, իսկ ինչ կլինի, եթե չլինի այնպես ֆոնս պլանավորել եմ, ինչ կխոսեն այն մասին։ Եվ հետո միայն ինքս ինձ վրա աշխատանքի արդյունքում պիտի հասկանայի ու ֆիքսեի, որ իրականում ցանկացած մարդ կարա մտածի այն, ինչ որ ուզում ա, ու անկախ նրանից դու ինչ ես անում ու ինչպիսին ես։ Դու պատմեցիր Ստեփանակերտի մասին, ու կարծում եմ հիմա էլ փոքրիկ քաղաքներում միևնույն է, կյանքը նույնը չէ, ինչ որ Երևանում։ Բացի այդ ճնշումներից, վստահ եմ ունես նաև տաքուկ, ջերմ զգացողություններ, որոնք որ երբեմն բախվում են իրականությանը, ու դժվար է այդ ջերմ հիշողությունները պահպանել հենց այնպես, ոնց որ կան։ Ոնց է ստացվում դա անել, կամ ինչքանով է ստացվում։ Երևի թե նկատի ունես Ստեփանակերտի հետ կապված, չէ՞։ Հիմա երևի թե կբացեմ եվս մի շատ անձնական բան, որովհետև ընտանիքս էլ նույնիսկ չգիտի դրա մասին, ես բոլորի մոտ փորձում եմ լինել այն ուժեղ կետը, որպեսզի երբ որ մնացածը թուլանում են, ունենան ինչ-որ մեկը, ով ուղղակի տարածք է պահում, որպեսզի իրենք կարողանան թուլանալ։ Վստահ չեմ այս պահին, որ ես կարող եմ թուլանալ իրենց մոտ, որովհետև շատ դժվար է ապրել կարոտի հետ։ Ահա, որ դժվար ապրել կարոտի հետ, բայց մնալ ներկայում։ Ես ամեն օր ճամփորդում եմ Արցախ, ամեն օր։ Ես ամեն օր առավոտյան ունենում եմ պրակտիկանիմ, յոգան, որի վերջին շավասանայի ժամանակ, մեդիտատիվ պրակտիկայի ժամանակ հայտնվում եմ մեր այգում։ Հայտնվում եմ իմ առաջինից մինչև 10-րդ դասարան սովորած դպրոցի շատ պատահական որևիցե պատի մոտ, որը հիշում եմ շատ վառ գույներով, զգացողություններով, ձայներով,
լսում եմ այն երեխաների ձայները, որոնք որը ես պաշտում եմ, երբ որ դու տանն ես, շաբաթ կամ կիրակի է, Երևանում դա հիմնականում հին շենքերում է լինում, ես տարբեր շենքերում ապրել եմ, ու այդ զգացողությունը լինում է հիմնականում այն շենքերում, որոնք ունեն բակ կամ հին շենքերում, որտեղ երեխաները գոռալով բարձր ձայնով խաղում են իրար հետ, ու հերթից դու լսում ես միայն այն ամենավերևի ոնց որ ձայն են, ամենավերևում գտնվող իրանց ձայնը, այսինքն երջանիկ գոռոցը։ Ես յոգայի ժամանակ, վերջին այդ մեդիտատիվ պրակտիկայի ժամանակ լսում եմ այդ ձայները, քայլում եմ փողոցներով, զգում եմ բնությունը, չեմ կարող ասել ինչ տիպի եմ զգում, բայց մարմնի մակարդակի վրա զգում եմ այդ ամեն ինչը։ Միգուցե այդպես կարոտս եմ առնում, չեմ կարող ասել, միգուցե այդպես հույս եմ պահում իմ մեջ, որ մի օր կհայտնվեմ իմ տանը, որ մի օր կքայլեմ նաև այն փողոցներով, որովհետև թերապևտիկ աշխատանքի համար, կոնկրետ ինձ համար շատ կարևոր է գնալ մի տեղ, որտեղ դու եղել ես երեխա, որտեղ դու եղել ես շատ սիրված, երբ որ տարիներ առաջ ես աշխատանքի մեջ շատ դժվարություններ էի ունենում կամ զգում էի, որ ինչ-որ խնդիրներ կան ներքին, կամ հոգնել եմ, կամ այլևս չեմ ուզում շարունակել, իմ ղեկավարը ասում էր, ոնց որ Արցախ գնալու ժամանակը դա, ու այդ բառերը մինչև հիմա սենց գլխիս մեջ հա, որ մարդիկ նույնիսկ գում էին, որ երբ որ ես գնում եմ Արցախ, հետ եմ գալիս, ես դառնում եմ ոնց որ նոր ծնված մարդ։ Հիմա մի կողմ դնենք Արցախի էներգետիկան, որ շատ էներգետիկ հզոր տեղ է, եւ այլն եւ այլն, դա այն տեղն է, որտեղ ես ստեղծվել եմ, ծնվել, մեծացել եմ, ապրել եմ առաջին հույզերս, ապրել եմ առաջին փորձը կյանքի, եւ երբ որ ամեն անգամ հետ է, այնքան շնորհակալ եմ այդ բարերի համար իմ ղեկավարին, որ կարողանում եմ հիմա մտածել, որ այն ժամանակ ես այդ գիտակցումով գնացել եմ այնտեղ, այսինքն ապրել եմ, հասկացել եմ, որ եթե ես այնտեղ եմ, բոլորը ինձ տեսնում են այնպիսին, ինչպիսին ես եղել եմ երեխա ժամանակ, կամ պատանի ժամանակ, կամ ուսանող տարիներին, որովհետև կյանքը իր հետ բերում է միշտ բացատրելիս մարդուն, իմ համար, ինձ համար ինչ-որ սենց բացատրություն եմ կարողանում տալ, որ մարդը դա ծնվում է մաքուր և անարատ իմ համար։ Կյանքի ընթացքում իր վրա հավաքվում են տարբեր շերտեր։ Մենք ասում ենք բաց թուղթ, սպիտակ թուղթ, մենք ասելով նկատի ունեմ մասնագետներով, հաճախ ենք համատում, որ երբ որ ծնվում ենք, ասես թուղթ լինենք, որի վրա դեռ ոչինչ գրված չի, ու կախված նրանից, թե ինչեր կգրվեն, այդպես էլ սկսվում է ձևավորվել անհատը, ու հետո արդեն չափահաս տարիքում մենք սկսում ենք ընտրել այդ գրվածներից, որից պետք է ազատվել, եթե զգում ենք, որ պետք է ազատվել ու ուզում ենք ազատվել, ու հա, այո, հենց ես անվանում եմ շերտեր, վիզուալիզացնում եմ հենց այդպիսին, որ մարդը շերտերով լցվում է, ու այդ շերտերը միշտ չի, որ այն տիպի շերտեր են, որ ինքը կցանկանար վերցնել ու կրեր ու հակներ, նույնը ինչպես դուք ասում եք մասնագետներով դատարկ թուղթ, սպիտակ թուղթ, և կյանքի ընթացքում վերցնում են այդ մարդու կյանքում հայտնված մարդիկ, վերցնում են գրիչը ու գրում են այդ թղթի վրա, ու միշտ չի, որ դու կարողանում ես հետևել, թե ինչ են գրում քո սպիտակ թղթի վրա, նույնը միշտ չի իմ պատկերացումով, որ ես կարողանում եմ հետևել, թե ինչ շերտ դրեցին ինձ վրա հասարակությունը, մարդիկ, աշխատանքում հանդիպած մարդիկ, տարբեր մասնագետներ, բժիշկները և այլն, կյանքում հանդիպած ցանկացած մարդ։ Այ ես գնում էի Արցախ, հետ էի գալիս սպիտակ թուղթ։ Հետաքրքիր բան ես ասում, ու իմ մոտ հարց առաջացավ, իսկ ըստ քեզ արդեն հասուն տարիքում, երբ որ անցել ենք ինքնաճանաչման պրոցեսը կամ առնվազն այդ ճանապարհի մեջ ենք, պրոցեսի մեջ ենք, վստահաբար սա անցնելուց հետո մենք ավելի, անունը դնենք զգոն, ավելի զգոնենք, թե
ով ու ինչ է ցանկանում գրել։ Ու այս դեպքում բնականաբար դու ես ընտրում ում թողնես, որ ինչ որ շերտ ավելացնի քեզ վրա։ Ըստ քեզ ինչքանով է ինքնաճանաչումը քեզ օգնել, որ դու ընտրես թե ով կարա քո վրա քո մեջ ինչ որ շերտ ավելացնի, ու ինչքանով է քեզ օգնել ազատվել այն շերտերից, որոնք որ քոնը չեն, այլ դրվել են ուրիշներից։ Ազատվել չեմ կարող ասել, որ ոչ վերջ ազատվել եմ, միանշանակ դա մի այնպիսի ճամփորդություն է, որ երևի ամբողջ կյանքի ընթացքում է, ու չեմ կարող ասել, որ այսօր ոչ մեկ չի դնում շերտ, նամանավանդ հաշվի առնելով դինամիկ կյանքը, մեր շատ փոփոխական եւ անակնկալ, եւ լավ առումով եւ վատ առումով, բայց թերապևտիկ աշխատանքը եւ ինքնաճանաչման ուղին զուգահեռ իրար հետ ինձ սովորացրել են ասել ոչ։ Այդքան շատ կարևոր բառը մեր կյանքի, որը այնքան մեծ դժվարությամբ է ստացվել ինձ մոտ, ինձ սովորացրել են սովորեցնել դիմացինին ինչ կարելի է անել ինձ հետ, ինչ կարելի է ասել ինձ, ինչ կարելի է դնել իմ ուսերին, ինչը ոչ։ Ինչի եմ ասում սովորեցնել, որովհետև դա այնպես չի, որ մենք հանդիպեցինք, ինչ որ մեկը ինձ վիրավորեց, ես ասում եմ օրինակ, հա, շատ պարզ վիրավորանքին վերցնենք, ես ասում եմ ոչ, ինձ մի վիրավորել։ Ես կարողանում եմ սովորեցնել, սովորել եմ սովորեցնել դիմացինին, որովհետև միշտ չի, որ դիմացինը գիտի դու ինչ ես ուզում։ Բարձրաձայնել իմ ցանկությունները, էլեմենտար բան։ Որ թվում է, թե դիմացինը պիտի ենթադրի ու գուշակի, թե ինձ համար ինչա պետք։ Ինձ համար ամենադժվար բաներից մեկն էր ասել ինչ եմ ուզում ես։ Երբ որ հասկացա, որ դրանից շատ հարցեր լուծվում են, երբ որ դու ասում ես, թե դու ինչ ես ուզում, պապչունի, քո ծնողին, քո ընկերուհուն, քո ընկերոջը, ուսուցչին կամ ղեկավարին, առավել եւս, ամեն ինչ դիմացինը միշտ հակված է անել այնպես, ինչպես դու ուզում ես։ Ես դրան եկել եմ դեռ համոզվելով գնում եմ։ Եթե քո մասին մտածող մարդ։ Այո։ Եթե չէ, ես դրա արդեն որոշում ենք բան շարունակել։ Այո, այստեղ էլ գալիս ենք այն կետին, որ մեր կյանքում, մեր շուրջը հավաքենք այն մարդկանց, ովքեր որ կարեկցող են, մտածող են, սիրող են, ցանկանում են կոնտակտի գնալ, հա, խոսքս չի գնում մեկ անգամ հանդիպած մարդկանց, մեկ անգամ հանդիպած մարդիկ երևի թե չեն էլ կարող քեզ վրա դնել այդ շերտերը կամ այդ գրիչով սենց խորը գրել, այլ այն մարդկանց, ովքեր քո կյանքում են արդեն, մուտք են գործել քո կյանք, հիմնականում հակված են անել այնպես, ինչպես քեզ լավ կլինի, ինչպես դու ուզում ես, բայց ոչ բոլորն են, եւ մեծամասնությունը չգիտեն որն է քո համար լավը կամ ինչ ես դու ուզում, որովհետեւ մենք այսպես ասած մյուսներին սովորեցնում ենք ճանաչել մեզ։ Այո, այսինքն եթե մենք չսովորեցնենք, աննը դնում ենք սովորեցնել, եթե մենք ցույց չտանք ոնց պիտի իրենք իմանան, թե մեզ այդ իրավիճակում ինչն է պետք։ Սա ինձ թվում է ավելի բարդ է ընտանեկան հարաբերություններում, հատկապես երբ որ մենք սկսում ենք ծնողներից անջատման ու սեպարացիայի process-ը։ Վերջերս ուսումնասիրում եմ, որ հատկապես փոքր բնակավայրերում մեծացած երեխաները անձինք արդեն չափահաս տարիքում ավելի մեծ է դժվարությունը, որովհետև ընտանեկան համակարգը ավելի հստակ ու շատ սուր կապերով է միմյանց հետ կապված, որտեղ որ չի կարելիները մի տեսակ ավելի շատ են, եւ չէ ասելը արդեն չափահաս տարիքում անգամ ծնողին մի տեսակ ինչ որ դժվար ու ծանր բան է թվում, քանի որ դու նշեցիր չէ ասելու այս բարդությունը հաղթահարելը, ոնց քեզ մոտ ստացվեց հենց ծնողների հետ սիրուն զուգահեռ սկսել ասել չէ, սկսել բարձրաձայնել ցանկություններ, սկսել սահմաններ դնել քո ցանկությունների ու իրենց ցանկությունների միջև։ Շատ մեծ դժվարություն չեմ ունեցել դրա հետ կապված, որովհետև ծնողներից իմ սեպարացիան ես համոզված եմ,
որ ավելի վաղ տեղի ունեցել, քան ես հեռացել եմ իրենցից, այսինքն տեղափոխվել եմ Երևան։ Սկզբում իհարկե երևի թե ինչ որ տարիքի դա տեղի է ունեցել, բայց այսպես հարցը լսելուց հիշեցի սիտուացիաներ, որտեղ ես կրվում եմ ծնողներիս հետ, ես ասում եմ, չէ, այսպես չի, դուք չգիտեք, այսպես ոնց որ լենտայի նման եկավ աչքիս դեմը, երևի թե դժվար է եղել այդ ոչ ասելը։ Պետք է ուղղակի շնորհակալություն ասեմ, ամենամեծ շնորհակալություն ասեմ իմ մամային, չնայած այս մարտի 8-ի առաջին մարտի 8-ն էր, որ շնորհավորանքը շնորհակալությունով էր, որովհետև ես բավականին վերջերս գիտակցել եմ, որ ես շատ շատ երջանիկ եմ, որ հենց ինքն է իմ մաման, ու այն ինչ ունեմ ես, որը օգտագործում եմ իմ ինքնաճանաչման ճանապարհին, շատ մեծ դոզաներով իր կողմից տարիների ընթացքում դրվել է այդ ամեն ինչը, որին ես այն ժամանակ միգուցե դիմակայել եմ նույնիսկ առանց հասկանալու, բայց հիմա շատ շնորհակալ եմ։ Իսկ ոչ ասելը, իհարկե, խնդիրներ ունեցել ենք այն տարիքում, նամանավանդ դեռահասության տարիքում, բայց նորից շատ շնորհակալ եմ այստեղ արդեն իմ հայրիկին և մայրիկին միասին, որ երբևիցե ոչինչ արգելված ինձ համար չի եղել։ Ի հակառակ փոքր քաղաքների սովորությունների ես միշտ եղել եմ ազատ, իմ ցանկությունները արտահայտելու մեջ, իմ ցանկությունները իրագործելու մեջ, ինչքանով որ կարողացել են լինեն իմ կողքը եղել են, ինչքանով որ չէ, չեն խանգարել։ Նույն իմ քաղաքը փոխելու հարցում միանշանակ ես հիմա նույնիսկ մարմնիս վրա զգում եմ, թե ինչ են զգացել իրենք, երբ որ ես ասել եմ տեղափոխվում եմ, բայց ես դա չեմ զգացել, որ իրենք զգում են դա։ Ես դա զգացել եմ տարիներ հետո, մենք խոսել ենք դրա մասին, բայց եթե իրենք այդ ժամանակ ինձ ասեին ոչ, ես մեկա կտեղափոխվեի, բայց ես վստահ եմ շատ ավելի դժվար կլիներ ինձ այդ ճանապարհը անցնել, ինձ թվում է իրենք էլ են կարողացել ճանաչել ինձ և համապատասխան գործողություններ անել։ Չնայած եւ եղբորս եւ քրոջս դեպքում ես երբևիցե ոչինչ արգելված չի եղել, իհարկե խելամիտի մեջ նկատի ունեմ, բայց եւ կողքից այդ աջակցությունը զգալով դու քեզ զգում ես շատ ավելի կարող, ամուր, շատ ավելի ամուր։ Պատմում էիր, ու ես հիշեցի, որ երբ որ տեղափոխվեցի Երևան, իրականում այդ ժամանակ ինձ էլ էր դժվար, որովհետև մենք նաև մշակութային շոկ կոչվածի միջով ենք անցնում, չնայած ինչքան էլ որ դա քո սիրելի քաղաքն է, դու գնում գալիս ես, ուրիշ է, երբ որ դու դառնում ես այդ քաղաքի բնակիչը։ Ու նաև ֆիքսեցի, որ հենց Երևան գալը չէր, որ ինձ օգնեց սեպարացիան անցնել, այլ այն, որ ես ուղղակի էմոցիոնալ մակարդակում սկսեցի զգալ ու ֆիքսել իմը, անջատել դա ծնողներիցս, իրենց էմոցիաներին վրա չվերցնել, ու նաև որոշումներ կայացնելիս առաջինը հենվել իմ ներքին զգացողությունների վրա, ոչ թե իրենց կարծիքներին։ Դու խոսքիդ մեջ նշեցիր հետաքրքիր բան, որ այս փուլում փորձում ես հնարավորինս ուժեղ լինել։ Ու երբ որ մենք փորձում ենք ուժեղ լինել, մի տեսակ միևնույնը կարիք ունենք մենք էլ թուլանալու։ Ինչքանով է քեզ մոտ ստացվում այդ անջատման պրոցեսում, երբ որ դու ուժեղ ես, երբ որ դու քեզ վրա ես վերցնում, երբ որ դու ցույց ես տալիս քո թույլությունը, իսկ արդյոք կարողանում ես լինել թույլ այլ ոլորտներում կամ այլ մարդկանց հետ, ընկերների, չգիտեմ, հարազատների, թեկուզ ոչ ընտանիքի անդամների, բայց այլ մարդկանց։ Երևի սպասված բան եմ հիմա ասելու, բայց մաքսիմալ թույլ կարողանում եմ լինել միայն թերապիայի ժամանակ։ Միայն եւ միայն թերապիայի ժամանակ, երբ
Նույնիսկ երբեք չի եղել, որ պլանավորեմ ինչ-որ թեմայով խոսեմ հոգեբանի հետ, կոնկրետ այդ թերապիային, ու հենց այդ թեմայով խոսեմ։ Միշտ բացվում է այն, ինչ-որ այդ պահին պետք էր խոսել։ Ու թերապիայի ժամանակ թույլ լինելը, լացելը, ինձ համար դարձել են, ինձ որ ասում են, այն հոգեբանները, որ տարիներով իրանց մոտ գնում ես, իրենք կախվածության մեջ են, պամ շատ են ասում, ինչի ես 2 տարի գնում, մի թե չես ավարտել, չէ, մի գուցե և ավարտել եմ ինչ-որ փուլ, բայց մյուս փուլն է սկսվում ինձ մոտ, և ոչ մի ընկերոջ մոտ չեմ կարողանում թուլանալ, ոչ, ոչ մի ընկերուհու մոտ ոչ չեմ կարողանում թուլանալ մաքսիմալ։ Երկու տեղ ունեմ, որ կարողանում եմ թուլանալ։ Դա առաջինը հոգեբանի մոտ, թերապիայի ժամանակ, երկրորդը յոգայի գորգի վրա։ Իսկ չես ուզում, թե չես կարողանում, թե ավելի շուտ սա ընտրությունը, որ մաքսիմալ հանգիստ եմ զգում հենց թերապևտիկ սենյակում, որովհետև շատ հաճախ ուղղակի լինում այնպես, որ ինչ-որ վախեր կամ բլոկներ խանգարում են, որ մեզ թույլ պահենք, որովհետև շատ երկար ժամանակ ուժեղ ենք եղել կամ մտածում ենք դիմացինին այսպես ասած նեղություն չտանք, վերջ չլինենք, ըստ քեզ որ տարբերակն է։ Մի քիչ երևի միքս, ոչ թե չեմ թուլանում, որովհետև վախենում եմ թուլանալ, այլ երևի թե այդ 2 տեղը այնքան կարողանում եմ շատ թուլանալ և բաց թողել լիքը բան, որ հետո մինչև հաջորդ թերապիան կամ հաջորդ պրակտիկան այլևս կարիք չի լինում, բայց միանշանակ չի, իհարկե, որովհետև լինում են պահի բաներ, որ երևի թե ես կարող եմ ցանկացած տեղ, ինձ հետ դեպք է եղել, երբ որ ես սրճարանում նստած լացել եմ, և չեմ ամաչել դրա մոտ, և ես հասկացել եմ ինչքան կարևոր է, որ այդ արդյունքները պետք է դուրս գան։ Այս թույլ տալը ինձ թվում է շատ կարևոր մի բանը, հատկապես երբ որ սկսում ենք հասկանալ, որ մենք իրավունք ունենք նաև թույլ լինելու, իրավունք ունենք հուզվելու և այլն։ Պետ գիտեմ նաև ու վստահ եմ, որ հատկապես արտակարգ իրավիճակներում, երբ որ այն գոտում, որտեղ որ կոնկրետ իրադարձություններ են տեղի ունենում, պատերազմական վիճակներ են, ու դու ունես ընդեղ հարազատներ, մտերիմներ, ընտանիքի անդամներ, և այս պահին դու այլ լոկացիայում ես, շարունակվում է քո կյանքը, միշտ միևնույնը գալիս է թեկուս փոքր դոզայով մեղքի զգացողություն, որ վայ, ես ինչի եմ ապրում կամ ինչի եմ այսպես հանգիստ, մինչդեռ իրենց մոտ այլ դեպքեր են տեղի ունենում։ Գիտեմ, որ նաև այս պրոցեսները կարող են քեզ մոտ եղած լինեն, ոնց քեզ թույլ տվեցիր ապրել նույն բլոկադայի շրջանում, երբ որ քո շատ սիրելի մարդիկ այստեղ չէին, ոնց ֆիքսեցիր այդ պահը, որ դու իրավունք ունես շարունակելու քո կյանքը, չգիտեմ, աշխատելու, այլ գործերով զբաղվելու, անգամ աշխատելու համար հաճախ մեղավորության զգացողությունը գալիս, երբ որ գիտես, որ քեզ սիրելի մարդիկ դա անել չեն կարող։ Շատ հետաքրքիր հարց է, շնորհակալություն հարցի համար, որովհետև մինչ լսում էի, նաև մտածում էի, այնպես ստացվեց, որ բլոկադայի ժամանակ իհարկե ունեցել եմ նման մտքերը, բայց այնպես ստացվեց, որ ամբողջ բլոկադայի ժամանակ ապրում էի եղբորս բալիկի հետ, ով 4 տարեկանը, և զուգահեռ անցնում էի թերապիա և աշխատում էի իմ մանկության հետ, քանի որ ես ինքս պատերազմական մանկություն եմ ունեցել և պատերազմի ժամանակ և նկուղում եմ ապրել և այդ զրկանքներն եմ տարել, ու երբ որ թերապիայի ժամանակ հասկացա, թե որ տեղից են իմ որոշ տրավմաներ, հա, նույն պատերազմի երեխա լինելու
հետագայի տրավմաները տեսնելով, հասկացա, որ գիտակցաբար այն ժամանակ ես դա տեսել եմ, որտեվ այլ ձև չկար, չէին կարող ինձ հետ պահել դրանից, ու երևի թե պետք էլ չէր։ Ես հասկացա, որ եթե շարունակենք մենք մեզ մեղավոր զգալ ու չանել ոչինչ, նույն ճակատագիրը կունենա եղբորս տղան, որը ինչ-ինչ պատճառներով նույն տարիքում, ինչ որ ես, տեսելա նույն պատերազմը, ինչ որ ես։ Ես դա վերցրեցի կյանքի կողմից որպես հնարավորություն փոխել այն, ինչ ես, եթե հետ գնայի մանկություն, կփոխեի իմ մանկությունում։ Հիմա շատ հետաքրքիր բան եմ ասում, երևի թե փոխել բառով, փոխել ի նկատի չունեմ արժե զրկել, փոխել ի նկատի ունեմ ինչ-որ բան այլ ձևանել, որը արդեն գիտենք ինչի է բերելու։ Ես վերջերս մի բան ֆիքսեցի, ավելի շուտ վերահամոզվեցի, որ դժբախտ զգալը, տանջվողի դերում զգալը միշտ ավելի հեշտ է, քան ընտրել երջանկություն զգալը կամ ինչ-որ քեզ աճեցնող զգացողություններ ունենալը։ Շատ հետաքրքիր է, բայց հենց երեկ ես ինտերվյու էի լսում, որտեղ որ խոսնակը ասում էր, երջանիկ լինելը ընտրություն է եւս։ Ու այդ բառի մեջ այնքան ցենս ճշմարտություն կա։ Եվ երբ որ ինքը ասաց երջանիկ լինելը ընտրություն, այն ինձ մոտ հակառակը միանգամից եկավ՝ դժբախտ լինելն է ընտրություն։ Հենց դրա համար եմ ասում, որովհետև դժբախտ լինելու համար կարծես թե աշխատանք շատ մեծ պետք չի տանել։ Ընդհանրապես դու ուղղակի որոշում ես, որ դու վատ ես, քեզ մոտ ամեն ինչ վատ է, ու երևի թե այս իրավիճակում էլ ամեն դեպքում, եթե մասնագիտորեն խորանանք, հաստատ ինչ-որ օգուտ կգտնենք։ Իսկ երջանիկ զգացողություններ ունենալը կամ ընտրելը, որ դու պիտի չշարունակես այն, ինչ որ մինչ այդ արել ես, թեկուզ զգացողությունների մակարդակում, համարցակ ընտրություն է։ Միանշանակ, որովհետև բավականին վերջերս, այսինքն երեք, ես հանդիպել եմ կանանց հետ, կազմակերպված միջոցառում էր, և ընդեղ կային երկու կին, որոնք որ ունեցել են կորուստ հարազատ մարդու, եղբոր և ամուսնու նշանացին, որոնք որ բացատրում էին, որ իրենք զգում են, որ այն ինչ կատարվել է իրանց հետ, ինչ որ բանի համար է կատարվել, ինչ որ բան իրենց սովորեցնելու, և իրենք կորստից հետո չեն ընտրում դժբախտ լինել, հակառակը, ընտրում են լինել երջանիկ։ Հիմա չեմ ուզում մանրամասների մեջ խորանալ, որովհետև դա իրանց կյանքն է, ամեն մեկը իր ձևով է դրան նայում, բայց ես ընդամենը մի բան կարող եմ ասել, որ ցանկացած սիտուացիա, ընդհուպ մինչև ամենա դժբախտ, ինչպես կոչ համարվում, ինչպես ընդունված է կոչել, ամենա դժբախտ սիտուացիայից կարելի է քաղել դաս օգուտ, և օգտագործել այդ օգուտը առնվազն չկրկնել, եթե կարող ենք, այո, նվազագույնը չկրկնել, առավելագույնը փոխել։ Իսկ թվում է այստեղ մի ուրիշ կարևոր բան էլ կա, որ այդ գիտակցությանը հասնելու ճանապարհին նորմալ է, որ մենք տխրում ենք, նորմալ է, որ մենք տարաբնույթ խառը էմոցիաներ ենք ունենում, բայց կարծես թե հասարակությունը մեզ հաճախ ստիպում է լինել միշտ նույն դրամատրության մեջ։ Ասես դու իրավունք չունես տխրելու, հակառակը, եթե պետք չի ուրախանալ, դու անպայման միշտ պիտի լինես տխուր, եթե ուրախ իրադարձություն է եղել կամ ինչ-որ լավ բան է եղել, դու իրավունք չունես այդտեղ տխրելու, ու վստահ եմ, որ այս պրոցեսներում դու ինքդ քեզ վրա զգացել ես այդ ճնշումը, որ ինչու ես տխուր, ինչի ես մի տեսակ, ոնց ես կարողացել այս ճնշումների հետ այս բախումներում հաղթել, հաղթանակ տանել,
այսպես անվանենք, ու ոնց ես կարողացել ինքդ քեզ թույլ տալ, որ եթե անգամ ամեն ինչ լավ է, ես իրավունք ունեմ ժամանակ առ ժամանակ տխրելու, հիշելու, կարոտելու, նեղվելու, այս բոլոր էմոցիաների իրավունքն ունեմ։ Ես առաջնորդվում եմ, այսինքն գլխիս մեջ ունեմ մի բառ, որը որ առաջնորդվում եմ, սա ժամանակավոր է։ Դժվարության ժամանակ ինքը ինձ օգնում է սպասել, որ անցնի, որ անցնի, եւ հասկանալ, որ կգա ոչ այդ սիտուացիային նմանը, այսինքն հակառակը, երջանիկ պահ, եթե դժբախտ եմ զգում, չնայած փորձում եմ չլինել դժբախտ, նվազագույնը չանվանել, դա դժբախտություն։ Իսկ երբ որ շատ երջանիկ եմ եւ շատ ուրախ եմ, էլի այդ բառը իմ գլխի մեջ հա, որը օգնում է ինձ գնահատել, գնահատել եւ լինել ներկայում։ Երևի թե պրիզիմլոննի այստեղ եւ հիմա, այստեղ եւ հիմա, ինչպես մենք ենք ասում, այո, որովհետեւ եւ դժբախտությունը, եւ դժբախտ հոգեվիճակը, եւ երջանիկ հոգեվիճակը երկուսն էլ վտանգավոր են իմ համար հավասար։ Դժբախտը կարող է էլ ավելի իջացնել քեզ, հայտ տանելով քեզ դեպի անդունդ։ Երջանիկը կարող է էլ ավելի բարձրացնել, կտրելով քեզ իրականությունից։ Երկուսն էլ հավասար վտանգավոր է։ Իսկ հիմա հենց այս փուլում ինչքանով է քեզ մոտ ստացվում լինել այստեղ եւ հիմա, այս բոլոր process-ներից հետո եւ արդեն նոր process-ներում, տրանսֆորմացիոն նոր փուլում, անձնային աճի նոր իրավիճակներում, ինչքանով ես կարողանում լինել այստեղ եւ հիմա։ Ֆիզիկական առումով ասեմ, ինձ շատ օգնում են իմ շնչառական պրակտիկաները, իմ անձնական պրակտիկան յոգայի եւ շնչառական յոգայի պրակտիկաները, իսկ ոչ ֆիզիկական առումով, մտքերով, որ լինես հենց, չէ, փորձում եմ չթողնել, որ միտքը տանի ինձ այլ սենյակ, եթե անվանեմ դա այլ սենյակ։ Երկու օր առաջ մայրիկիս հետ հենց դա էինք խոսում, եւ երբ որ սկսեցինք խոսել, որ պետք են պրակտիկաները տարբեր, պետք է ներկա լինելու, կենտրոնանալու, շատ ինձ համար շատ անսպասելի ձևով, բայց նաեւ ես գիտեմ, որ եթե ընտանիքից մի մարդ լինում է թերապիայի մեջ կամ պրակտիկայում, յոգայի մասին է խոսքս, ամբողջ ընտանիքում փոփոխություններ են կատարվում, ամբողջ տարածքում եւ ոչ միայն տարածքում, իմ ընկերական շրջապատում, աշխատանքային շրջապատում, ես տեսնում եմ, թե ոնց են բոլորը իմ հետ միասին աճում։ Կամ ուղղակի սկսում ենք ինչ-որ մարդկանց ինքնաբերաբար, կամ իրենք են գնում, կամ մենք ենք անում, որովհետև փոփոխությունները նրա համար են, որ մենք գիտակցենք, թե այլևս որ մարդկանց հետ չենք կարող, կամ իրենք ավտոմատ գնում են։ Ես դա անվանում եմ այս մարդու հետ միսիան ավարտված։ Երբեք հրաժեշտ չեմ տալիս մարդուն, որ ինքը իմ կյանքից գնաց եւ այլևս չկա, այ հիմա պետք է նստել, մտած, երբեք այդ ի նկատի ունեմ նոր բան է ինձ մոտ, դա չի եղել միշտ, ես այն մարդն եմ, ով շատ ծանր էր տանում ընկերների կորուստ ի նկատի չունեմ, ֆիզիկական կորուստ ի նկատի ունեմ իմ կյանքից գնալը, շատ ծանր էի տանում, իսկ հիմա հասկանում եմ, որ ընդհանրապես ցանկացած մարդ, որ գալիս է իմ կյանք, կամ ես որևիցե մեկի կյանք, մենք ունենք միսիա, ինչ որ բան իրար տալու, ինչ որ բան իրար հետ անցնելու, ինչ որ ուղի, այդ ուղին կարող է լինի կարճ, եթե կանոնի վրա դատենք, ինքը կարող է լինի 30 սանտիմետրանոց կանոն, որը որ բոլորս դպրոցում օգտագործում ենք, հիմնական ստանդարտ չափը, կամ կարող է լինի 1 մետրանոց կանոն։ Փորձում եմ այդպես մտածել եւ հրաժեշտ չտալ։ Իսկ ինչ խորհուրդ կտաս որպես վերջաբան այն կանանց աղջիկներին, ովքեր որ այս պահին կամ
ուզում են նոր սկսել թերապևտիկ աշխատանք կամ փոփոխությունների մեջ են կամ ուղղակի տրանսֆորմացիոն իրավիճակում են ու անձնային աճի նոր մակարդակ են անցնում, խորհուրդ, որը որ քո անձնական փորձն է կամ քո եզրահանգում ես բոլոր իրավիճակներից ու process-ներից հետո։ Խորհուրդներ տալ չեմ սիրում ընդհանրապես, բայց այն մարդիկ, ովքեր արդեն մտածում են գնալ թերապիայի թե չգնալ, ապա դա նշան է, որ գնան։ Եվ բոլորին ուղղակի ցանկանում եմ սկսեն սովորել տեսնել նշաններ, որովհետև ամենալավ խորհուրդը մեր կյանքում այն նշաններն են, որոնք հենց մեր կողքն են, որոնք հենց մեր աչքի դեմն են։ Ու խմբային թերապիայի ժամանակ վերջին հանդիպումներից մեկում մի արտահայտություն արեցի, որը շատ պատահական արեցի սովորական առօրյայում, բայց հոգեբանս ասեց՝ մանտրա է քո համար։ Ու ես ասեցի, ֆիզիկապես լացում էի, գլուխս իջացրած էր, ու խմբի աղջիկները սենց շուրջս նստել էին, ինչպես անվանում այմ հոգեբանը, տարածք էին պահում, որ ես կարողանամ ապրել իմ էմոցիաները, և ես աթոռին էի նստած լոտոսի դիրքում, և որ գլուխս բարձրացրեցի, տեսա, թե 9 աղջիկները և հոգեբանս ոնց են այսպես արևի պես նստած, ու սենց ասում եմ, երբ որ աչքերս բացեցի, տեսա, որ մենակ չեմ։ Ասեց, էդ էլ քո մանտրան կարող ես վերցնել և օգտագործել։ Շատ պարզ բառեր են, շատ պարզ նախադասություն։ Երբ որ աչքեր բացում ես, տեսում ես, որ մենակ չես։ Ուղղակի պետք է բացել։ Ուղղակի պետք է բացել, գլուխը բարձրացնել և աչքեր բացել։ Մերսի քեզ։ Քեզ եմ շնորհակալ։ Այսօրվա զրույցի համար կարծում եմ մի շարք մտքեր կվերցնեն դիտողները, եթե աչքերը բաց նայեն, ու քեզ էլ օրվա լավ շարունակություն մեր հետաքրքիր զրույցից հետո։ Շատ շնորհակալ եմ, սա ինձ համար շատ կարևոր մի կետ էր, սա իմ առաջին ինտերվյուն է, բայց որի մասին միշտ երազել եմ և որը միշտ պատկերացրել եմ, նույնիսկ մենք ընդհանրապես չենք պայմանավորվել ինչի մասին ենք խոսելու, ես չգիտեի նույնիսկ մասնագիտականից ենք խոսում, թե կյանքից, բայց մաքսիմալ բացվեցի, որովհետև հասկացա, որ սա այն ինտերվյուն է, որի մասին երկար ժամանակ երազել էի, այն հարցերն են, որոնց մասին երկար ժամանակ երազել էի ստանալ, տեղում մտածել նաև և ունենալ ինքս այդ պատասխանները։ Մերսի անկեղծ պատասխանների համար, քո հոգու խոր անկյուններում պահած ինչ-որ պատմություններ կիսելու համար, գիտեմ ինչքան համարձակություն է պետք դրա համար ու նաև ներքին ուժ, քեզ շնորհակալ եմ այդ ներքին ուժը մեզ հետ կիսելու համար։ Ես եմ շնորհակալ։ Բոլորս տարբեր ենք և մեր պատմություններն էլ տարբեր են, բայց կա մի բան, որը որ ընդհանացնում է և կապում է բոլորիս։ Դա այն ընտրությունն է, որը որ մենք կատարում ենք կյանքի ինչ-որ փուլում և որոշում ենք փոխել մեզ, մեր կյանքը, մտքերը ու զգացողությունները։ Բացահայտենք մեր հերոսներին, հասկանանք, թե ինչ են զգում, ինչ են մտածում և ինչպես են կարողացել փոխել իրենց կյանքը։ Ձեզ էլ կխնդրեմ մեկնաբանություններում կիսվեք ձեր զգացողություններով ու մտքերով և իհարկե նաև առաջարկներով։ Շնորհակալ եմ դիտելու համար։ Thank you.